Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել մի հոլովակով, որը նկարահանվել է 2-3 օրերի ընթացքում և այսպես առօրյա նախապատրաստական աշխատանքներ է։ Քանի որ բազմիցս նշել էի, որ մեզ մոտ հիմա խանութները փակ են, ես ստիպված էի շատ բաներ պատվիրել օնլայն, Amazon-ից հիմնականում, չնայած հենց այնպես էլ մենք շատ հաճախ ենք օգտվում Amazon-ից։ Պատվիրել էի ծննդյան զարդարանքները, շորիկը, պատվիրել էինք այսպիսի չխոլներ աթոռի համար, հեսա կբացեմ, քանի որ մեր աթոռները սպիտակ են, շատ հաճախ են կեղտոտվում, չնայած դա որոշել ենք, որ պետքա փոխենք սեղանաթոռը, քանի որ շատ մեծ է, որպեսզի տարածքը խնայենք, ավելի փոքրը կգնենք, սակայն որոշեցինք այսպես վարակույրի գույնի չխոլներ պատվիրել, որ շատ լավ որակի է, շատ գեղեցիկ և շատ արագ լվացվող, լվանաս և նորից քաշես 5 րոպեում շատ արագ, այսպես սրանք իմ գնումներն էին, որը որոշեցի միասին բացենք։ Ուզում եմ ձեզ հետ կիսվել նաև իմ խոհանոցային նախապատրաստություններով, քանի որ ես սիրում եմ, երբ ես իմանում եմ, որ իմ տունը հյուր է գալիս, ես սիրում եմ պատրաստվել հավուր պատշաճի, այսինքն յուրաքանչյուր հյուրի, եթե ես ճանաչում եմ, ես գիտեմ արդեն նրանց նախասիրությունները, ինչ են սիրում, ինչը հաճելի կլինի, և պատրաստել այն, ինչ որ իրանք սիրում են, ու ես այսպես արդեն գիտեմ, քանի որ ինձ շատ մոտ հարազատներ են գալու, ես պատրաստում եմ այն ամենը, ինչ որ գիտեմ իրենք սիրում են, սա խոզի մոժոժնա, խոզի տոտիկները, նախապես գնել ենք, թողնում եմ, գիտեք արդեն ես ալիքում ունեմ մոժոժի պատրաստման եղանակը, թողնում եմ 2 օր ջրում, սառը ջրում անընդհատ ջուրը փոխելով, մաքրելուց հետո իհարկե լավ մաքրելուց հետո, իսկ հետո եփում եմ և մարինացնում, բաղադրատոմսը կալիքում կարող եք դիտել։ Արդեն դրեցի, որ եփվի, այստեղ պատրաստում եմ աղցանի համար, պատրաստություններ եմ տեսնում, պատրաստ է արդեն ծիծակը սխտորով, և այսպես հեսա մոժոժն էլ կեփվի, կմարինացնեմ, և այս ամենը միասին, և ծիծակը և մոժոժը կփակեմ, կուղարկեմ սառնարան, որպիսի մնա մի 2 օր դեռ ունենք, որպիսի լավ համերն իրարով անցնեմ։ Որոշեցի պատրաստել նաև իմ տարբերակով լցոնած հավը, որ կաշինտիկ էինք անում և լցոնում, այսպես, քանի որ շատ համեղ է, նորույթ է ու համոզված եմ, որ իմ հյուրերին այն դուր կգա։ Ահա, իսկ այստեղ արդեն կես գիշերն անց է, և ես որոշել եմ պատրաստել տորթի լիստերը, ձվանի խմորը, բայց ես հիմա չեմ ցույց տա ամբողջությամբ, քանի որ ես նկարել եմ մանրամասն և հետո կտեղադրեմ տորթի, ծննդյան տորթի մի հատ այսպես հոլովակ, թե ես ինչպես պատրաստեցի ծննդյան տորթը և ով էր հեռակա կարգով միշտ ինձ օգնում այս ընթացքում իր խորհուրդներով։ Ահա այսպես լիստերը 2-ը միասին կուղարկեմ ջեռոց, իսկ քանի որ դա մի փոքր երկար պրոցես է, այդ ընթացքում որոշեցի պատրաստել էկլեր։ Այսպես էկլերներն արդեն լցրել եմ թավայի մեջ, խմորը պատրաստ է, սրանք արդեն թխվել են, հիմա կթխենք էկլերները։ Իսկ միջ կթխվեն էկլերները, որոշեցի ես խառնաշփոթի մեջ մի հատ էլ ավելացնել բլինչիկի լիստերը, ու քանի որ պետք է սպասեի, մինչև դանդաղ եփվեին էկլերները, այդ ընթացքում ուրիշ բան չունեի անելու, պատրաստեցի նաև բլինչիկի լիստերը, ասեմ, որ ամեն ինչն էլ ինձ մոտ շատ լավ ստացվեց, շատ հիանալի, հաղաղ պայմաններում, խանգարող ոչ մի հանգամանք չկար, չնայած այն բանի, որ երեխաները արթուն էին, կեսը արթուն, կեսը քնած, այսպես, բայց ամեն ինչ շատ լավ անցավ ու ինձ մոտ ստացվեցին և էկլերները, և տորթի լիստերը, և բլինչիկի լիստերը, ամեն բան շատ լավ, ես գոհ էի արդյունքից։ Դե իսկ էլին ճառիտ առանց մեր ավանդական տոլմայի, ես պատրաստել էի կաղամբով տոլման և այսպես մի քանի բանջարեղեններով գեղեցիկ ձևավորել, ահա այստեղ իմ սոուսն է, որը պետք է ավելացնեմ, տոլմայի բաղադրատոմս արդեն կա իմ ալիքում, գիտեք ես ինչպես եմ պատրաստում, ունեմ նաև պատատած խաղողի թփով տոլման,
ահա դոլման էլ վերջացրեցինք, իսկ հիմա լվանամ կանաչեղենը, բանջարեղենը, սրանք էլ համապատասխան կերպով տեղափոխեմ սառնարան ու կարծես թե վերջ։ Իսկ մինչ տոլմասկը երբվի, որոշեցի նաև պատրաստել ձուկ Մարիի բաղադրատոմսով։ Այս բաղադրատոմսը տեսել էի Մարիի ալիքում, որ նա ձուկը խաշում էր և նույն ջրի մեջ մարինացնում, ինչ շատ էր դուր եկել և խոստացել էի անպայման փորձել, ասեմ, որ շատ համեղ էր ստացվել և մեզ դուր եկավ և հյուրերիս։ Պետք է պատրաստեմ նաև խճողակը, որ լցնենք կաշին, հավի, ահա պատրաստը, լցոնեցինք, կարեցինք, պատրաստը արդեն ջեռոց գնալուն։ Թաք խանութներ, շատ առևտուր եմ արել ես քանի օրվա ընթացքում, բայց չեմ նկարել, իմաստ չկա, սովորական առևտուր, ծննդյան առևտուր։ Ինչ է յուզում ցույց տայ, ուղղակի, որ նվերները ամեն ինչ Էլենի համար է, չգիտեմ Զոյկայի արձագանքը ոնց կլինի, որ Էլենը շատ նվերներ ստանա, ինքը սովորավոր միշտ իրան են բոլորը նվերներ տալիս, դրա համար տեսեք Զոյկային ինչ եմ առել։ Ինքը սկսել է այս վերջերս բարբիներով խաղա, իր համար երեք սիրուն բարբիներ էի առել, շատ ուրախացավ, այսօր էսի որ մաքրություն անի բարբիների, այսպես, կարծում շատ կուրախանա, կանենք տեսնենք արձագանքը։ Իդի չա, հլը տեսնեմ, հլը ինձ, միատ նայի, հիի, լավ նա։ Իստա։ Վրավ լես, մաքր ես տները, բան չես ասում մամային։ Հա։ Շարհավոր, զոյ։ Ապես։ Բարի պաչեմ, արի։ Դու հետ գալիս ա քո նվերը։ Հա։ Դե գնա տուն բացենք, գնա։ Սանո։ Մաքրում ես, լավն ա քո նվերը։ Հլի տեսնենք Բարբի ա վրան։ Հլի չաչու գետին, իր ներքին։ Վայ։ Իսկ հիմա ժամանակն է տունը զարդարելու։ Այսպես Զոյկան նոր արթնացել քնից և խառնել ա ամբողջ փուչիկները իրար։ Վերջացրինք, իսկ հիմա պետք է պատրաստենք սեղանը, արդեն սա մարինացված ձուկն է, ծիծակը, բլինչիկը, ասեմ, որ մեկ օր անցնելուց հետո ձուկ արտակարգ համուներ, այստեղ էլ տոլմաներն է, ամեն ինչ մեզ մոտ բարձես թե պատրաստ է։ Զոյկան քնել էր ցերեկը, նոր արթնացել քնից և չէր գնում քեռի քեռակնոջ մոտ, իսկ իրեն, գիտեն Զոյկան շատ է սիրում նվերներ ստանալ, պուպուս շորիկներ էին բերել Զոյկային և ոչ միայն շորիկներ, այսպես հիմա երկուսով, ամուսիններով, սիրուն, խաղացնելով համոզում են Զոյկայի շորերը հագցնեն, որպեսզի Զոյկան իրանց մոտ գնա ու կարծես թե ամեն ինչ ստացվում է, տեսեք ինչ խելոք նստած համբերատար սպասումը, թե ոնց են իրան շորիկները հագցնելու։ Այսենք, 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 այս
Քնան քայլում ես մի հատ նայ։ Սիրունասոյ։ Հա՞, դուրդ գալիս ա։ Ջան, շնորհավ։ Ահա այսպես Զոյկան մեզ շատ ուրախացրեց, կես գիշերին էլ Էլենի շնորհավորեցինք, ուղղակի որ արդեն ոմանք գիշերազգեստով էին, դրա համար չտեղադրեցի այդ հատվածը, Զոյկան շատ ուրախացրեց, մեզ արդեն ժամը 2-ն անց է, իսկ ինքը այդ երկանընթաց Happy Birthday միացրած այսպես պարում է ժամերով։ Ինչ ա Զոյ, նվեր ունես? Էլի տեսնենք։ Ինչ ա բերի հարսիկը, վայ, սիրունը։ Շնորհավ Զոյ։ Դուրս եք գալիս, հա՞։ Իսկ դու ասում ես ցեպ չունեմ, դու էլ ունես ցեպ արդեն։ Տեսնեմ հլը, վայ, սիրունը, քույր ունես։ Հա, տես հիմա դու էլ ունես։ Դե բի թաթիկը, թաթիկն է բի։ Սիրուն, ապրիս հարսիկ։ Պատիկ։ Պատիկ արարը, հելի պատի հասիկին։ Ահա և վերջ, տորտն էլ զարդարեմ և կարծես ամեն ինչ պատրաստ է։ Իսկ մենք դեռ կհանդիպենք առայժմ։